Բարի լույս, սիրելի բարեկամ։ Զգացել եք, մարդը մշտապես խաղաղության փնտրտուքի մեջ է։ Ընտանեկան, ընկերային, աշխատանքային խաղաղություն է փնտրում եւ այդ խաղաղության փնտրտուքի ճանապարհին բախում է բազմաթիվ դռներ։ Հիսուսն ասում է. «Ես եմ դուռը»։ Այսօրվա պատգամը պարզ է։ Յուրաքանչյուր մարդ, ով խաղաղության փնտրտուքի մեջ է, պետք է իր ուղղությունը փոխի դեպի Քրիստոս։ Քրիստոսով է գալիս խաղաղությունը, թե հոգեկան եւ թե մարմնական։ Ուզում ենք ճիշտ ճանապարհի վրա հայտնվել, ապա պիտի հիշենք, որ պետք է բացել այն դուռը, որ Աստված մեզ տվել է։ Աստված առաջնորդում է մեզ։ Աստծո ձայնը հնչի մեր ականջին այսօր։ Ես եմ դուռը, Քրիստոսն է դեպի կյանք տանող ճանապարհը։ Օրհնյալ օր քեզ։